Instagram-ի ու TikTok-ի հայտնի թրենդն ենք անում, երբ որ ամուսինդ քեզ համար ընտրում է 3 look ու կապ չունի ինչ է ինքը ընտրում, դու պարտավոր ես դա հագնել։ Հիմա այս տոպրակների մեջ 3 look կա, որոնցից հատկապես երրորդը շատ անսպասելի է ինձ համար, ես չգիտեմ ես դա ոնց եմ հագնելու, որովհետև երբեք նման բան չեմ հագել։ Եկեք միասին unboxing անենք, նայենք ու տեսնենք ինչն ենք պահում, ինչը չէ։ Եվ այսպես առաջին look-ը, այստեղ դա ոնց չի սխալվել իհարկե, որովհետև իհարկե պիջակ, ես պիջակների սիրահար եմ, իհարկե սև գույն, ես սևի մեծ սիրահար եմ, ու ինքը այնպիսի տեսք ունի, որ կարող ես և ամենօրյա իրան կրել, և կարող ես համապատասխան աքսեսուարներով, լայն տաբատով, բարձրակրունկներով արդեն երեկոյան տեսք ստանալ։ Մի խոսքով, այս հարցում 5-ին գումարած դավոյին։ Երկրորդը այս հիասքանչ սեթն է, իհարկե լավ կլիներ ես հարթուկեի, բայց քանի որ հենց նոր-նոր եմ տուփից հանել, պատկերացրեք, այս ամեն ինչը արդուկած վիճակում է։ Մի հատ նայեք ինչ հետաքրքիր օձիք ունի այս ոսկեգույն դետալները։ Մի խոսքով երկրորդ look-ը էլի ընդունված է, բայց այ երրորդ look-ը, ժողովուրդ, շատ անսպասելի տարբերակ է, ընդհանրապես իմ ոճի հետ կապ չունի, բայց քանի որ Դավոն ընտրել է, ես պետք է հագնեմ ըստ խաղի կանոնների։ Ասեմ, որ այս հագուստի մեծ մասը կարվում է Հայաստանում, կտորները, կարի որակը, ժողովուրդ, իսկապես շատ լավն է, իսկ պիջակների դեպքում ինչն ամենակարևորն է, որ ասում են լավ նստեցված է, լավ նստեցված է։ Ընդ որում այս հագուստը արդեն կարող եք գնել թե Հայաստանում և թե Լոս Անջելեսում։ Տա-տա-տա-դամ, գնացինք երրորդ look-ը փորձելու։ Եվ երրորդ look-ը, ժողովուրդ, շատ սիրուն է, գուցե երեկոյան սանրվածքի ու make-up-ի հետ մի քիչ ինձ հետ կապ ունենար, բայց չգիտեմ, Դավոն ընտրել է սա, այս մետաքսե cape-ով, հատուկ հագել եմ, որովհետև խոստացել է իրեն ու որովհետև դուք պետք է քվեարկեք։ Ու եթե անկեղծ, ես այս հիասքանչ մետաքսե cape-ը կհագնեի, բայց կհագնեի տաբատով։ Իսկ այս look-երը Arminka բրենդից են, թողնում եմ այստեղ էջը, անպայման մտեք, տեսեք ինչ սիրուն պիջակներ, զգեստներ, ինչ սիրուն look-եր ունեք, ընտրեք ձեզ համար մեկը և գնեք թե Լոս Անջելեսից և թե Հայաստանից։ Իսկ հիմա ամենագլխավորը՝ քոմենտներում գրում եք, թե որ look-ն էր Դավիթը ամենաճիշտը ընտրել՝ առաջինը, երկրորդը, թե երրորդը։